Բարև ձեզ, այսօր ձեր Միքայելն եմ, և այսօր ես իմ բնագիտական փորձից կկատարեմ առաջին դրանքը ինձ անհրաժեշտ է. Ջուր և բաժակ, լուցկի, ծանր մեխ և մոմ. Իսկ հիմա մենք մեր մոմը ամրացնենք մեր ծանր մեխին և վառենք. Հիմա տեսնենք, ջուրը երբ հասնի մոմին կհանգցնի։ Ինչպես տեսնում եք, մոմը չի հանգել, չնայած ջուրը հասել է կրակի մակերևույթին, բայց ինչու է այդպես լինում։ Սառը ջուրը սառացնում է մոմի դրսի մասը և կրակը հալացնում է պարաֆենի ներսի մասը և դառնում է ձագարի նման։ Այսպեսի մոմակալը հրդե երբեք չի առաջացնի։